Շատերին թվում է, թե երիտասարդության զբաղմունքը միայն սրճարաններ ստեղծելն է, կարծում եմ այդպես չէ։ Եւ պիտի կարողանանք հնարավորություն տալ, որ ուսումնառությունից դուրս երիտասարդները կարողանան իրենց գիտելիքները նաեւ ինչ որտեղ կիրառելի դարձնել։ Էջմիածինը որոշ չափով, շատ չասեմ այդպես ամբողջական իմաստով կարողացել է ապահովել այդ ամենը, չէ, բայց գյուղական վայրերը ընդհանրապես լքված են։ Երբ ես շրջում էի եւ ուզում էի հասկանալ երիտասարդները ինչով են զբաղվում այս գյուղական վայրերում, հավատացեք, անգամ մի տեղանք չկար, որտեղ կարողանային համախմբվել, իրենց մտքերը կիսել, նրանք ովքեր ստեղծագործում են իրենց մոտեցումները հանդես բերել, այսինքն մարդը լքված է մնացել։ Այս երիտասարդը մտնում է կյանք եւ տեսնում է իր գիտելիքները ոչ մեկին պետք չեն, ոչ մեկը չի զբաղվում նրանով։ Եւ պիտի ամեն ինչ անեմ, որպեսզի, այո, եւ այդ մշակութային կառույցները, այդ մշակույթի պալատները, որոնք շքեղ դեռևս կանգուն են, բայց ներսից քարուքանդ եղած, այդ բոլորը վերաշնչավորենք եւ հնարավորություն տանք, որ այդ հավաքները կայանալով երիտասարդները նաեւ իրենք միանան մեր ծրագրերին, իրենք առաջարկություն արեն ամեն մի տեղանքից գյուղական եւ ստեղծենք այդ ամենը, որպեսզի մարդը զգա, որ իր միտքը, իր ուրեմն կարողությունը անպայմանորեն պիտանի է լինելու եւ իր համայնքին, եւ մեր երկրին վերջին հաշվով։